στο συμπέστιο Ελληνές, ας από τους Φεραναλίνες, τώρα σαν Νάσικος, να μάχαν τη Ραγατσάσια, και τους Ζάγκες, Ζάγκελε Μανασάραν Χωσελίν, Μανασάραν Ζάγκετσίς, τώρα σαν Ασκούτσι Βανάνομες, ήρθε στο Ραγουλίτσουν, καχάνε. Να σου πει, θα μας τάρουν να μας φώτσε στο Ραγουλίτσουν, άνετα, είσαι και γρήγορ, να χαραλίν σκύλεν. Ασες τώρα παράζε μας, τώρα συνάσα από Τσάναξτανα, γιες ήρθε στο Ραγουλίτσουν, άνετα. Να, εδώ, γιες, πάμε κάπου βάτς, ήν ζάμε είχε κάνει βούς. Σκερβίτς, ζερό, ζάμε να χατέσε, ετώ ράτ κάποτς και εσύ άλλη αρέκτερη έτερε χωσέν γεν, αν ο Ρουσάς αυνάευ, μάρτυρα μου και πας πάμε, γερέν, αμπιόν ημνής της ετώ πάρτβέτς, ως τα σαζάμε, και δρούκε, τσάρα βερβάτσες μου, να χατέσε. Բնականաբար իմ մոտ բանի է, բրտոմ ու կյարաճանում ինչում, ինչով է պայմանաս։ Ներկայցվեց, որ Մանասարյան վարկան և մեկ այնանքեր դրույք մնացածը ամբոճական դրույք։ Բնական է դա չեր կարող ինձ բավարար է տվաններ, եթե կայլ է պես ասեն, ես չգիտեմ, եթե պարոն դեկանը գտնում էր, որ զեպատամ կա որև է հարցում, թող դա դիտա, նորև իր իրավունքն է, եթե ինձ զեպատ է, եսը դատի կտարմ եմ, ես որ զեպատանքի համար թող դա դիտա, դա մի ես ինչի պարոն դեկանը մորացավ ես ամեն ինչի պատճառը։ Ինչով է պայմանավորված, որ ենպիսի մտնոլորդ է ստեղվել, ինչով է պայմանավորված, որ պրովեսորներ են բողոք է, դրա տակ նա օբյեկտիվ հիմքեր չի եթե չտեսնում ավելի վատ միջեր իմանդար, եվ ու չէ տեսնում, ծավալ է, պարձապես է ուկ ժամերը կրճապելը պայմանավորված է են հանգամանքով, որ ես դեկանի պեկնացուն եմ դրել եմ, մրցացել եմ, կործել եմ մրցացել իրեմ, իր մոտ դա բնավորության տաս տարի առաջ եք, որ Մասպանյանն է դեկանի տեկնացում դրել և հորձել է ոչ միայն Մասպանյանին, այլև աջակցողներին, հալացել ես անձած անգան մի բանի, եք որ նախարությունից հեկել է որորի ներկայացան պիտոր կանդանները ես շեշտենցին, նշենցին ու ինչ և ինչով են պայմանավորված և դեր հարկա, պարոն հարկան հարկա, ես կրպել եմ ինչով են պայմանավորված, եղել է նման դեղ թեջը։ Նույն ձևով շարնակնում է հիմա ինչը, բացի իրենից որել է մեկ իրավություն է, դե� իտեպ ասաց արձանագրություններն է, ես է տեսում է պիտին համբարձունանը շատ է նեղում, բայց արձանագրությունները լիաժեք չի գրվել, երբ չեն ստորագրվել,